նախարար իշխանությունը հաջող են հայտարարել իր հաստատման համաձայնագիրը որ քաղաքականությունը դպրոցի ու շապաները կատարված ճիշտ հատարակի մասին է ասում իհարկե սրեպատանը ծրվել հոգաբարձուների խորհրդի նախարար ձեր կարծիքը հակասություն չկա ասվածի եւ արվածի բացարձակապես ոչ ուրեմն ես խնդրում եմ որպեսզի դուք հիմա ուշադիր շեշտեր դնեմ եւ տարածեք որ որեցե մեկի մոտ նման հարց չմնա ես դիմում եմ բոլոր նրանց ովքեր այս թեմայի շուրջ ուզում են կարծիք հայտնել եւ ուզում են հակասություն գտնել մի խորհուրդ կտամ ընդհանրապես որպեսզի հարց քննարկելուց առաջ մտնենք հարցի էությունը, պատմությունը իմանանք, նոր խոսենք այսօրվա իրավիճակի մասին։ Ինչ է կատարվել։ Կատարվել է պարզ, շատ պարզ մի բան։ Կառավարությունը ներկայացրել է օրենքի նախագիծ։ Բարձրագույն կրթության և գիտության մասին, որտեղ հստակ գրված է, որ այո, հոգաբարձուների խորհրդում չեն կարող լինել մարդիկ, ովքեր զբաղեցնում են քաղաքական պաշտոններ կամ քաղաքական կազմակերպություններում ղեկավար պաշտոններ հստակ գրված է այդ օրենքը ազգային ժողովը ընդունեց եւ սահմանական դատարանը որոշ դրույթներ ոչ ամբողջ օրենքը երկու կառավարչական մասի դրույթներ ճանաչեց հակասահմանադրական մենք էլ ընդունեցինք ի գիտություն Եվ հիմա արդեն շրջանառության մեջ է այդ երկու դրույթը խմբագրված տարբերակը, բայց չեմ ուզում մեր ուշադրությունը հիմա կենտրոնացնել դրա վրա, ձեր հարցը մի քիչ ուրիշ հարց է, բայց սերտ կապակցված է այս խնդրին։ Տեսեք, այդ ընթացքում, երբ որ մեր ներկայացրած օրենքը, այսինքն քվեարկված օրենքը մտավ սահմանական դատարան, ես իմ պաշտոնավարման առաջին իսկ օրվանից հայտարարել եմ մեր համար գերխնդիր է բուհերու մթնոլորտի բարելավումը դուք գիտեք որ մթնոլորտը ես չգիտեմ գիտեք թե չէ բայց ես ասում եմ որ ես գնահատում էի այդ ժամանակ հիմա փոխվել է հեապես բայց այն ժամանակ գնահատում էի մթնոլորտը բավականին ոչ բուհական եւ անառողջ ինչը կապված էր տարբեր տեսակ ես հոգաբարձուների խորհրդի քվեարկությունների ռեկտորի ընտրության եւ այլ այս թեմաների հետ եւ մենք այդ ճանապարհին ռեկտորի ընտրության մենք օրենք է քանի որ չմտավ գործողության մեջ որտեղ չպիտի լինեին քաղաքական դեմքեր հոգաբարձուններում այդտեղ վիճարկվեց այլ խնդիր ոչ թե քաղաքական այլ այդ համամասնությունը թե դոպիտ ասած Չէ, այդ օրենքը եթե լիներ, քաղաքական դեմքեր դուք չեիք տեսնի այսօր, որովհետև ներկայացված օրենքում հստակ գրված է, որ չպետք է լինեն ոչ քաղաքական պաշտոն զբաղացնողներ, ոչ էլ քաղաքական կազմակերպություններում։ Հիմա, տեսեք, հիմա Իմ ասածը հետևյալն է։ Ես գիտեմ։ Ախր ես այդ հարցին եմ պատասխանում։ Այդ հարցին եմ Թույլ տվեք պատասխանել։ Թույլ տվեք, չեմ անանում, դուք մի ընդհատեք ինձ, ես ասացի, որպեսզի ես ձեզ խորհուրդ տվեցի, որպեսզի հարցի մասին պատկերացում լինի։ Դա տենց շատ պարզունակ process չի, որ երկու բառով ասես եւ բան։ Այն ինչ որ հաճախանում են մեր տարբեր գործընկերներ։ Այնքան պարզունակ են այս ամենը ներկայացնում, որ ուզում են հանրության մոտ կարծիք ստեղծել, որ տեսեք ինչ պրիմիտիվ պարզունակ բաներ, այ ինչ որ քննադատում էին, հիմա իրենք են անում։ Այդպես չի հարգելիներս։ Այո, այն ինչ որ քննադատվել է, այսօր էլ է քննադատվում եւ այսօր ներկայացրած օրենքի նախագծում դա բացակայում է։ Այսինքն ոչինչ չի փոխվել այդտեղ։ Հարցը հետեւյալն է, բա որ դուք քննադատում եք, հիմա ինչու եք այդպես, որովհետև պարզ պատճառով մենք ստիպված ժամանակ չկորցնելու համար հիմա վերադարձել են գործող օրենքին, որը գործում էր մինչ այդ, իսկ գործող օրենքում ասվում է 4 համամասնությամբ,
Ուրեմն 4-25%, 25% ուսանողներ, 25% պրոֆեսիոնալ դասախոսական կազմ, 25% լիազորմարին և 25% հիմնադիր, հիմնադրի կողմից պետական պաշտոնյաներ են։ Հիմա տեսնեք, մենք ունենք 16, մենք նվազեցրեցինք մաքսիմալ հոգաբարձների թվի քանակը, որովհետև այդ արհեստական թվերը, դրանք 16 բուհ ունենք, պատկերացրեք, պետք է այն թիվը, ինչ որ մենք ասում ենք 20 բազմապատկել, նու հիմնադիրի և լիազորի մասով այսօր 10-ական, նույն ԵՊՀ-ում առաջ ասենք 16-ը, 32-ի կեսը, միտեղ 24-ը, միտեղ 30-ը և այլ, տարբեր այսպես թվեր, վերցնենք 20-ը, մինիմալը, նույնիսկ այն, ինչ որ այսօր ունենք, 10-տեղ, որից 5-ը, ուրեմն հիմնադիրն է, որը պետական պաշտոնյաներ են, հա, պետական ծառ, բազմապատկեք, 16 բուհ ունենք, 5 անգամ 16, 80, և իհարկե 80-ը լիազոր մարմնի կողմից, դուք ինչպես կարող եք պետական պաշտոնյաներ ընտրել այնպիսին, որ որևիցե ձևով, այսպես լրիվ, պետական ապարատից դուրս նրեն, չեն կարող չէ, պետական պաշտոնյաներ, հիմա մենք այսօր ստիպված գործում ենք այն օրենքով, որ ընդունվել է և կառավարության որոշումով, եթե չեմ սխալում 2005 թվականի, մենք որտեղ հստակ գրված է սեղով սպիտակին, որ այս համամասնության պիտի լինի, հիմա մենք այո այնտեղ հայտնվել են պետական պաշտոնյաներ և քաղաքական դեմքեր, ինչում է խնդիրը, ինչ հակասություն եք տեսնում։ Առաջին անգամ փակ դռների հետևում խորհրդի նախագահ է ընտրվում և լրագրողներն Շատ լավ, այո, ավելին տեսաձայնագրություն չի հրապարակվում, այստեղ ինչն է ձեզ տիպում, դա չանում։ Նախ ձեզ չի, նախ իշխանությանն էլ չի, այլ խորհուրդը ինքն է ընդունել որոշում, և ես գտնում եմ, որ դա ճիշտ որոշում է, ասեմ, որովհետև, իսկ ինչի պիտի ԵՊՀ-ի խորհրդի նիստը ուղիղ հեռարձակվի, իսկ նույն ժամին, նույն վայրում, ոչ շատ հեռու, այլ բուհում, հայկական պետական մանկարարժական համասարանում, ևս խորհրդի նիստ է հոգաբարձումների, և որևից է մեկը չի գնում այնտեղ, և ճիշտ է անում, որ չի գնում, չէ, կներեք, ես ես օրինակը զուգահեռ բերեցի, որպեսզի ցույց տամ, որ այստեղ լուսաբանման խնդիր չի միայն, դուք կլուսաբանեք, մենք բազմաթիվ համալսարաններ ունենք, մենք քաղաքականություն է նաև, մայր բուհ, եկեք չշահարկենք, հենց մայր բուհ է դրա համար, աշխատանքային նիստ է, աշխատանքը կանեն, աշխատանքից հետո եկեք, և այո, ես ինքս ներկայ եմ եղել բազմաթիվ նիստերի, որտեղ լրագրողները, տեսախցիկները, ասենք գիտխորհրդի նիստին գալիս եւ այսպես բան։ Ես ասեմ, իսկ ասեք օրինակ պետական կազմի որտեղ է, մեկ որևից է գախնի ընթացքում, որը որ ես չեմ ուզում մեկնաբանել, պետք է լիներ։ Ես հարգելի լրագրողներ, ես ինքս ներկա չեմ եղել նիստին, բայց ես ձեզ ասում եմ, դա այն նիստերը չի, որ պետք է այսպես ուղիղ հեռարձակվի։ Ինչի՞ չեք գնացել այդ պարագայում ու ճիշտ եք արեք, կրկնում եմ, հեռարձակեք մանկավարժականի խորհրդի նիստը հոգաբարձումները։ Այնտեղ հոգաբարձումները խորհրդի նախագահ չէին ընտրում։ Սուրեն Բարոյանը։ Ճիշտ չեք, ախր դուք չեք տիրապետում հարցին։ Հարգելի լրագրող, ճիշտ նույն օրակարգն էր, բացառապես կրկնություն։ Հետևաբար ձեր հարցը տեղին չի։ Աշխատանքային, չէ, ինչ աշխատանք փակներ։ Ես խնդրում եմ ավելի հետաքրքիր հարց տվեք, դա հարց չի, դա ձեզ հետաքրքիր է։ Նախկինները մեղադրել են, հարցը ճիշտ տվեք, չէ, սխալ պնդում արեցին, ախ նախկիններին են մեղադրել։ Նախկինում քննադատում էր, որ ԵՊՀ-ում Սերժ Սարգսյանն է հոգաբարձությունների խորհրդի նախագահ, հիմա տեսնում ենք այս իշխանության օրոք,
Խողովարչապետ Սուրեն Պապիկյանն է, նաև քաղաքացիական պայմանագրի խորհրդի։ Ուրեմն այս օրենքով, որով այսօր ռոկաբարսները խորհուրդ է ձևավորվել, ես ընդունում եմ անգամ էլ պատասխանում, այլևս այդ հարցը չտակ, եթե ուզում եք զրուցենք այլ հարցերի շուրջ։ Կամ գնացեք հարցը խորհրդությամբ ուսումնասիրեք ու նայեք հոգաբարձությունների խորհրդի, կառավարման խորհրդների, բոլոր նիստերի, ձայնագրությունները այ որ այդպես լուսաբանել եք։ Այդքան էլ այդպես չի, ինչքան դուք կարծում եք։ Ինքս եղել եմ կառավարման խորհրդի անդամ, նախորդ շրջանում ինքս դիմեցի, չեմ ուզում անուններ հնչեցնել, այստեղ տեղին չի, իմ իսկ ելույթները ինձ տրամադրել և չի տրամադրվել, հասելով, որ դա մեր հարցը չի և այլն, և այլն։ Բայց իմ ելույթները ես չեմ մոռացել, ամեն ինչ հիշում եմ, մնացել եմ նույն դիրքերում, ոչինչ չի փոխվել, բայց իմ ելույթները լրիվ ուրիշ ոլորտի էր։ Օրինակ, ես հարց էի բարձրացնում երիտասարդական հիմնադրամին, ինչու է Երևանի պետական համալսարանը տալիս 100 քանի միլիոն դրամ։ Այն պարագայում, որ Երևանի պետական համալսարանը ինքը դրա կարիքը շատ ունի այգում է։ Հիմա, ձեր այդ հարցը, որ նախկինները այսպես այնպես, այսօրվա գործող օրենքը, որը մեզ պետք է, մենք ժամանակ չունենք սպասենք։ Ինչու չունենք։ Պարտադրում է, այն որպեսզի իմանաք ինչու չունենք, մտեք Երևանի պետական համալսարան, մթնոլորտին նախ ծանոթացեք, որ երկու տարի եւ ավել, եթե չեմ սխալում, երբ որ չկա ռեկտոր ընտրված, դա շատ բացասական է ազդում։ Եվ ինչքան շուտ մենք կազմակերպենք այդ ընտրությունը, այնքան իշահ բուհի։ Հասկանում եք։ Եվ այդ իմաստով չունենք ժամանակ, որովհետեւ ամեն օրը դա օգուտ չի տալիս, այդ ճիշտ հակառակ բանն է անում, անկառավարելիություն է։ Դրա համար մենք ախր սահմանական դատարանի որոշման պատճառով մենք զուգահեռ մենք ժամանակ չենք կորցրել։ Հիմա հայտնվել ենք օրենսդրական տվյալ դաշտում, որտեղ պարտադրված ենք պաշտոնյաներ նշանակել, պետական պաշտոնյաներ, որոնք բնականաբար նաև քաղաքական առաջնորդներ են, քաղաքական այլ լիդերներ են կամ տարբեր պաշտոններ ունեն նաև քաղաքական դաշտում։ Մենք չենք կարող, այլ ընտրություն չունենք, այլ ընտրություն չունենք, հարգելիներս, խնդրում եմ այս թեման փակեք, ծանոթացեք 2005 թվականի կառավարության որոշմանը, ծանոթացեք հետբուական կրթության օրենքին, ծանոթացեք հիմնադրամների մասին օրենքի, սա այդպես շուտ ասելուկ չի, որ հիմա հաճախ ես մամուլում տեսնեն, այ քննադատում էին, իրենք նույնը արեցին, այդպես չի, այդքան պրիմիտիվ չի, ինչքան հարգեք մեր հանրությանը, սիրելի հայրենակիցներ, ոչ, արված է քայլը, հենց հիմա այդ օրենքը շրջանառվում է, մտեք Իդրաֆտ, կարդացեք, մցրած է, ոչ միայն անելու ենք, արել ենք, սպասում ենք օր առաջ, էլի, ձեր հարցին եմ պատասխանում, ինչու, օր առաջ, որպեսզի հիմա քննարկման, հանրային քննարկումից դուրս կգա, մենք արագ կառավարությունով կներկայացնենք սահմանված կարգով և արագացված ռեժիմով մաքսիմալ կբերենք ազգային ժողով, որպեսզի օր առաջ ընտրվի այդ բանը, օրենքը քվեարկվի, եթե օրենքը քվեարկվեց, այս խորհուրդները դադարելու են գոյություն ունենալուց։ Մի կարծեք, սա հավերժական խորհուրդներ են։ Մենք նոր օրենք ենք շրջանել, որտեղ այդ քաղաքական պաշտոնները չկան, սիրելի հայրենակիցներ, ոչինչ չի փոխվել, նույն սկզբունքները շարունակվում են, ուղղակի մեր առջև խոչընդոտներ առաջացան, օբյեկտիվ խոչընդոտներ, սահմանական դատարանը ճանաչեց հակասահմանադրական որոշ դրույթներ նախորդ ներկայացված օրենքի, հիմա մենք այդ հակասահմանադրական ճանաչված երկու դրույթները խմբագրել ենք, հուսով ենք, այլևս խնդիր չի լինի, շուտով կմտնի ազգային ժողով, կթեարկե, և ես հույս ունեմ, որ այն կմտնի գործողության մեջ, այդ պահից սկսած, այս խորհուրդները, որտեղ դուք տեսնում եք քաղաքական դեմքեր, և այլը իհարկե չեն լինելու, այսինքն կառավարությունը հավատարիմ է իր հայտարարությանը, այն ինչ որ այսօր դուք տեսնում եք, դա ստիպված քայլ է, ստիպված ենք 2005 թվականից եկող սկզբունքներից,
Այս կառավարությունը չի չարաշահել, չի փոխել իր վերաբերմունքը։ Ես ձեզ վստահեցնում եմ, սիրելի հայրենակիցներ, եւ դիմում եմ ին բոլոր, ես չեմ ընդունում ժամանակագրական կոլեգայության սկզբունքները, ընդհանրապես իմ կոլեգաներին, ոչ կոլեգաներին, ովքեր հարցով մտահոգ են, խնդրում եմ, ուսումնասիրեք հարցի պատմությունը, նոր եզրահանգումներ արեք, չնայած ես շատ հակիրճ տվեցի ամբողջական պատկերը, չկա որևիցե սկզբունքի շեղում։ Այդ ամենը չկա, հասարակական կազմակերպության նման պնդում չկա, ակադեմիայի մասով նույն օրենքում, վարչական կրթության և գիտության մասին օրենքում, ակադեմիայի մասով ինչ գրված է, այդ մասը մնացել է ըստ էության, նույնը ոչինչ չի փոփոխվել, որոշակի դրույթներ փոխվել է, բայց ոնց որ շատ է քննարկվել նախորդ շրջանում, երբ որ այս օրենքը գիտեք ինչքան շատ խոսվեց, այդ մասում ձեռք չենք տվել, միայն կառավարչական մասում։ Այնպես որ խնդրում եմ անհոգեք, եկեք խնդրում եմ անկեղծ, եկեք անկեղծ լինենք, բոլորս մեր մասնագիտության և մեր պատասխանատվության առջև։ Ես ինձ վստահված ոլորտի պատասխանատու որպես, դուք որպես լրագրողներ, այս խոսակցությունը, այս հարցազրույցը, ինչ որ վերաբերում էր այդ թեմային, որից սկսեցինք, ճիշտ և օբյեկտիվ ներկայացրեք մեր հանրությանը, որպեսզի ճիշտը իմանան, սա այն թեման չի, որպեսզի շահարկվի, սա քաղաքական ինչ-որ խնդիր չի, քաղաքական մասը խնդրի, որ շահարկվում է, ախր խոսեցողները թող բարի լինեն, մտնեն իդրավտ, օրենքի նախագիծը շրջանառվում է, որտեղ հստակ գրած է ձևով սպիտակին, հիմա ես էլի կրկնվում եմ ցավոք սրտի, բայց այնքան մասնագիտական պարկեշտություն կա, էլի։ Թափանցիկության պատված կա, ինչը բազմաթիվ հարցեր առաջացնում։ Չէ, չկա, գրագիտության հարց կա, ես ներողություն, չէ, դե տեսեք։ Տեսադանյագրություն չի հրապարակում, դա նորմալ է, որ մարդիկ մտածում։ Չէ, գիտեք, ինքս նման նիստերի, անկեղծ եմ, էլի ես դեր, նման նիստերի, գիտեք, ես համասարանական կենսագրություն ունեմ և եղել եմ և կառավարման խորհրդի անդամ, լեգիտ խորհրդի անդամ ըստ էության մշտապես համարավերջի տասնամյակներում, ասեմ ձեզ, ակնհայտ է, որ դեպքում են, դուք մեղք չունեք, դուք գալիս եք թեմայի լուսաբանման համար, բայց այն թեմաները, որը տարիներ շարունակ հայտ տեսախցիկները մտել են ասեն գիտական խորհրդի նիստերի դահլիճ, դա բնական չի, գիտական խորհուրդը, օրինակ ատենախոսությունների պաշտպանությանը որևէ լրագրով գալիս է, շատ ավելի մեծ իրադարձություն է գիտության մեջ, դոկտորական ատենախոսություն։ Չէ, բայց ոչ, պատասխան եմ, շատ շնորհակալություն, նույնը իհարկե դասավան պատասխանը չենք ընդդատում, պայմանավորվեցինք։ Ասենք դասախոսություն ա գնում, ասենք դասախոսություն ա, ես ասենք լսարանում դասախոսություն եմ կարդում, դուք էլ լրագրող եք, գալիս եք տեսախցիկով, ասում եք ուզում եմ լուսաբանեմ ձեր դասախոսությունը, ինչ եք կարծում, ասենք եթե ես ասեմ ոչ, դուք պիտի դուրս գաք, ասեք փակ դռները ետևում դասախոսություն եք արդեն և չի թողնում լրագրողը լուսաբանի, գիտական խորհրդի նիստերը մոտավորապես դասախոսություն են, իհարկե դասախոսություն չեն, բայց պրոֆեսոր դասախոսական կազմ են նստած, ուսանողություն են նստած, հազարը մի հարց է քննարկվում, ներ համասարանական, այն շատ վատ է, որ գիտական խորհրդի դահլիճում կարող է քննարկվել և ինչպես եղել է մի քանի օրինակ, ոչ համասարանական հարցեր, ավելին քաղաքական հարցեր, որը չի բխում բուհի շահից, որը չի բխում համերաշխության կոչի սկզբունքից, իհարկե համասարանական գիտական խորհուրդները, ինքս բազում անգամ ելույթներ եմ ունեցել, գիտեք, կարող են և պարտավոր են անտարբեր չլիներ հասարակության մեջ ընթացող տարբեր պրոցեսներին, միանշանակ, ինքս երբեք անտարբեր չեմ եղել, բայց մտավորականության կոչը մեկ նպատակ ունենա,
ազգային համերաշխության եւ ազգային միասնության։ Իսկ քաղաքական խնդիրները պիտի լուծվեն քաղաքական շրջանակներում, ոչ թե համալսարանների գիտական խորհրդների դահլիճներում։ Այսքանը շնորհակալություն։ Բայց խստորեն պահպանելով բնականաբար հակահամաճարակային անվտանգության կանոնները, մենք չենք էլ թաքցրել, որ մենք արկայի կողմնակիցն ենք։ Այս քայլերը դրանք ստիպված մեր առողջապահության գործընկերների հորդորներով եւ իրենց կարծիքով, որ դա կմեղմեր, մենք նման կոչ ենք արել։ Ու դպրոցների մասով ընդամենը մեկ շաբաթ արձակուրդ ենք երկարաձգել, մենք չենք դադարեցրել դասերը, արձակուրդ ենք երկարաձգել, հուսով ենք հետագայում կվերանայենք մնացած արձակուրդները եւ ըստ անվտանգության ուսումնական պլանը, բայց մենք մեծ հույս ունենք, որ այլևս ստիպված չենք լինի այս հարցին անդրադառնալ, այնպես որ առողջություն եմ մաղթում բոլորիս եւ նահանջ համավարակին։